աշխարհը երբեմն դժվարություն է ներկայացնում։ Je vais parler pour vous donner le point de vue européen. Ես կխոսեմ որպես ներկայացնեմ եվրոպական տեսակետը։ Parce qu'on regarde de l'extérieur ce qui se passe aujourd'hui en Arménie. Որովհետև մենք տեսնում ենք դրսից այն, ինչ տեղի ունենում Հայաստանում։ Et d'un point de vue européen, ce procès pénal est terminé. Եվ եվրոպական տեսակետից այս քրեական վարույթը այլևս ավարտված է։ C'est terminé. Depuis notamment, alors il y a eu beaucoup de violations de la Convention européenne des droits de l'homme pendant un an. Մեկ տարվա ընթացքում մարդու իրավունքների եվրոպական խարտիայի նկատմամբ բավականին շատ ոտնձգություններ են եղել մարդու իրավունքների տեսակետից։ Mais le point culminant, ça a été le moment où le juge a interdit à l'avocat de plaider. Բայց դրա գագաթնակետը եղավ այն բաղը, երբ դատավորը թույլ չտվեց փաստաբանին ելույթ ունենալ։ Souvenez-vous, c'était il y a un mois. Մեկ ամիս առաջ էր դա, եթե հիշեք, le ministère public, le parquet, donc le procureur, a pris la parole pour demander le placement en détention provisoire de M. Kocharian. Ուրեմն դատախազը պահանջեց պարոն Քոչարյանի կալանավորումը։ Les victimes ont eu la parole. Մեղադրյալը ունեցավ իր խոսքի իրավունքը։ Et la troisième étape, c'était la parole à la défense. Եվ երրորդ этаպը դա պաշտպանի խոսքն էր։ Et le juge a interdit à la défense de prendre la parole. Եվ դատավորը արգելեց պաշտպանողին խոսք վերցնել եւ ելույթ ունենալու իրավունքից զրկեց իրեն։ Même dans les dictatures, ça n'existe pas, ce qui s'est passé en Arménie. Parce que dans les dictatures, tout le monde préserve la comédie, tout le monde joue la comédie judiciaire. On va laisser l'avocat plaider sans l'écouter. Mais ce qui s'est passé en Arménie le mois dernier est historique. Le procès pénal n'a plus aucun sens. Il n'a plus de sens. Sur une année de procédure que nous suivons, alors il y a une série de violations que nous avons résumées et transmises à la Cour constitutionnelle. Mais disons qu'il y a 4 principales étapes qui me paraissent importantes et qui sont très symboliques du procès Kocharian qui se tient aujourd'hui. La première étape, c'était lorsque alors suite aux écoutes téléphoniques, on va encore le rappeler, aux écoutes téléphoniques, le jour de l'interpellation de M. Kocharian, où un haut fonctionnaire a donné l'instruction au magistrat en charge de placer en détention provisoire M. Kocharian, qu'il le veuille ou non. Vous vous rappelez? Պարոն Քոչարյանի ուրեմն դատավորը հանձնարարեց պարոն Քոչարյանի կալանավորումը ելնելով հեռախոսային խոսակցություններից հետո այդ հետևանքով։ Donc il a été ordonné au juge de placer en détention provisoire M. Kocharian, que le juge le veuille ou non. Եվ դատավորին պարտադրվեց պարոն Քոչարյանին կալանավորման խափանման միջոցը ընդունել որ կալանավորումը ուզի դատավորը թե ոչ։ Ça c'était la première étape qui aurait provoqué une démission dans n'importe quel pays européen. Դա առաջին փուլն էր, որը իրենից հետո կբերեր դատավորի գործից ազատման
դիմումը ցանկացած եվրոպական երկրում։ Թադավորի կամ որևէ քաղաքական Այո, անձնավորության։ եւ քաղաքական անձնավորության։ Այո։ La deuxième étape, ça a été, disons, le deuxième temps fort, c'est après la libération de M. Kocharian, il y a quelques semaines, l'ordre donné par le Premier ministre à ses partisans de fermer, de bloquer l'accès des tribunaux. Vous vous rappelez? Եվ երկրորդ փուլը այդ բռնությունների, երբ որ պարոն Քոչարյանի կալանքից ազատումից հետո եղավ վարչապետի հրահանգը նորից նրան Թուրերը, Թադարաններու դատարանների դռները փակելու։ C'est une forme de pression exercée sur les magistrats, sur les Դա juges, ձև է դատարանների վրա ազդելու, qui n'est pas supportable, qui n'est pas acceptable. Voilà. որը ընդունելի չէ, որը չի կարելի հանդուրժել։ La troisième étape a été l'interdiction de l'avocat de plaider, c'est ce qu'on vient d'expliquer. Երրորդ փուլը այն էր, երբ փաստաբանին թույլ չտվեցին խոսք ունենալ, ելույթ ունենալ, Et la quatrième étape, délirante, la quatrième étape, délirante, եւ չորրորդ զառանցանքի հասնող փուլը, c'est la perquisition, la plainte pénale contre le magistrat et la perquisition dont il a fait l'objet, comme par hasard, le magistrat qui avait remis en liberté M. Kocharian. դա հակադարձել այն դատարանի նկատմամբ, որը ազատության հնարավորություն էր տվել պարոն Քոչարյանին, այսինքն անդրադառնալ եւ բարույց սկսել այն դատարանի նկատմամբ, որը կալանքի ազատության մեջ էր դրել պարոն Քոչարյանին, կալանքից ազատել էր պարոն Քոչարյանին։ Bon. Donc, d'un point de vue juridique, pour résumer, pour les juristes européens, pour ceux qu'on a consultés, on ne peut pas parler de procès pénal, c'est terminé. Եվ ելնելով իրավաբանների կարծիքից, որոնց հետ մենք նաև խորհրդակցել ենք, այլևս avարտվել է Եվրոպացու համար այլևս avարտվել է քրեական դատավարությունը պարոն Քոչարյանի դեմ։ Ce procès a permis de mettre en lumière une pratique judiciaire que l'on croyait terminée. Այս իրավիճակը լույս է արձակում այնպիսի դատավարական իրավիճակի վրա, որը այնպիսի քրեական իրավիճակի վրա, որը մենք համարում ենք այլևս ավարտված։ Մենք կարծում ենք թե ավարտվել էր։ Մենք կարծում ենք որ ավարտվել էր։ Mais je ne crois que ça ne va pas s'arrêter. Բայց ես կարծում եմ որ այս ընդհանրակարգը դեռ ավարտված չէ։ Chacune des 4 violations dont on a parlé aurait entraîné au minimum des démissions. Այս 4 փուլերից յուրաքանչյուրը իր որպես հետևանք պիտի ունենար առնվազն տվյալ անձանց գործից ազատում։ Au minimum. Minimum, նվազագույնը։ Et j'ai l'impression qu'en Arménie, tout le monde dort. Իսկ ին թվում է թե Հայաստանում բոլորը քնած են։ Ça me fait penser aux grenouilles. Սա ինձ մտածել է տալիս գործի մասին։ Vous savez comment on tue une grenouille? Դու գիտեք ինչպես են սպանում գործի։ Si on le plonge dans l'eau bouillante, il va rebondir, il va partir. Եթե նրան գցես եռացող ջրի մեջ, նա կցածկի ու դուրս կգա կաթսայից։ Mais si on le met dans l'eau froide, Բայց եթե նրան դնես սառը ջրի մեջ, il va rester նա կմնա մեջը։ et on va allumer le feu, Եվ եթե տակը կրակ վառես, il va rester. նա կմնա։ Et au bout de 10 minutes, il va mourir sans s'en rendre compte. Եվ 10 րոպե հետո կսպանվի առանց հասկանալու որ սպանվում է։ J'ai du mal à comprendre l'inertie des gens en général. Ես դժվարությամբ եմ հասկանում մարդկանց իներտ վիճակը այսօր։ Je pense qu'il y a des crises au sein, il va y avoir en tout cas une crise au sein de la magistrature. Ես հասկանում եմ, որ կա ճգնաժամ դատարանների, ընդհանուր դատարանների մակարդակում։ Il va y avoir une guerre des juges.
Ես կարծում եմ, որ կլինի դատավորների պայքար, պատերազմ entre les magistrats indépendants անկախ դատավորների et les magistrats esclaves. եւ ստրուկ դատավորների միջեւ։ Je ne parle pas de différence entre les bons et les mauvais magistrats. Ես չեմ խոսում լավ ու վատ դատավորների մասին։ Il y a des mauvais magistrats qui sont indépendants. Կան վատ դատավորներ, որոնք անկախ են։ Il faut leur donner des petites affaires, c'est pas grave. Նրանց կարող է ստան փոքր գործեր եւ դա կարեւոր չի։ Mais l'important est de savoir si 1, 2, 3. Sur les 4 événements, il y en a 3 qui ont eu pour objet de faire peur aux juges. Բայց այս 4 փուլից առնվազն 3-ում մենք նկատեցինք այն փաստը, որ փորձ է արվել վախեցնել եւ վախեցրել են դատավորներին։ On va voir la résistance que va pouvoir mener le groupe des magistrats indépendants, courageux. Եվ մենք կտեսնենք, թե ինչ կտա անկախ դատավորների, խիզախ եւ անկախ դատավորների դիմադրությունը այս իրավիճակին։ Voilà, et soit la bataille de l'indépendance de la justice sera remportée, կամ այդ պայքարը անկախ դատավորների պայքարը կհաղթանակի, soit je ne vois pas d'avenir. Կամ ես որևէ ապագա չեմ տեսնում։ Oui. Je peux encore parler, Carole? Il ne s'agit pas, vous savez, la justice pénale n'est pas qu'une question de punir les méchants et de réparer les victimes, de donner réparation aux victimes. Ճիշտ հասկացեք, քրեական դատավարությունը միայն մեղավորին պատժելու եւ ում որին այդ մեղավորը եւ նրան տուժի փոխհատուցումը իրականացնելու մեջ չէ միայն։ La justice entraîne la prospérité d'un pays. Բայց իրական արդարադատությունը բերում է երկրի իրական բարգավաճմանը։ Je crois qu'on n'a pas vu le lien en Arménie entre la justice et la prospérité. Ես կարծում եմ, որ Հայաստանում դեռ չկա այդ կապը արդարադատության եւ բարգավաճման միջեւ։ Vous croyez franchement que des investisseurs étrangers riches vont venir investir dans un pays? Դուք իրապես կարծում եք, որ արտասահմանյան խոշոր ներդրողները կգան եւ կներդնեն այս երկրում? Lorsque l'ancien président de la République est en prison, alors que l'ancien président est en prison. Եթե տվյալ պետության նախկին նախագահը բանտարկված է, երբ որ այդ նախագահը բանտարկված է։ Ça, c'est de la naïveté. Սա միամտություն է։ C'est ne rien comprendre au mode de pensée des grandes fortunes. Դա բոլորովին չի համապատասխանում մեծ կապիտալների, կրողների մտածելակերպին։ Voilà. La sécurité juridique est la condition du développement économique. Իրավաբանական անվտանգությունը հանդիսանում է միակ գրավականը բարգավաճման ներդրումների եւ այլն։ Pardon pour cette digression. Mais j'avais besoin de comprendre pourquoi l'inertie dans ce pays, lorsqu'un procès aussi est violé de manière aussi flagrante. Բայց ես չեմ հասկանում ինչու է հասարակությունը լռում, ինչու է այս իներցիան տեղի ունենում, երբ որ դատավարական այս ամբողջ process-ի կա նմանատիպ ոտնձգություն այդ process-ի նկատմամբ։ Voilà, je répondrai aux questions. Ես հիմա պատրաստ եմ ձեր հարցերի պատասխանելու։